Տիկին Կիրակոսյան, ապրիլի 5-ի նախատեսված է համատեղ հանրահավաք և այսօր դուք իրականացնում եք արդեն իրազեկման երթ, տեղեկացնելով մեր քաղաքացիներին հանրահավաքի մասին։ Խնդրեմ նաև ձեր գնահատականները և ձեր նաև կարծիքը սպասվող հանրահավաքի հետ կապված և այ հասունացավ փաստորեն արդեն դանակ, ինչպես ասեմ, ոսկորին հասավ եւ այժմ արդեն հանրահավաք է համատեղ տեղի ունենալու, այ կուզենայի հիմնական դրույթներից նաեւ խոսեք, ներկայացնեք այն կարևորությունը հանրահավաքի։ Տեսեք, իրականում հանրահավաքը վաղուց էր հասունացել, ուղղակի սա վերջին կաթիլն էր, որովհետեւ մենք մեր հանրությանը տեղեկացնենք և հնարավորություն ընձեռնենք համախմբվելու և իրենց կարծիքը հայտնելու և ի վերջո այս իշխանությունը ինչ է անում, ներկայացնելով, որ իրենք ստացել են ձայների մեծ ամասնության ընտրությունների ժամանակ, իրենց է տրվել խաղության այսկեղ դարաշրջանը վարելու քաղաքականություն և կարծում, որ հանրահավաքը հենց հնարավորություն են ձեռնելու, որպեսզի հանրությունը դուրս գա և հայտնի, որ իրենց չհամաձայնվելը, իրենց այդ ամենին մանդատ չտալը և ի վերջո այդ կեղծ խաղաղությունը, որը որ այդքան քարոզում է այս իշխանությունը, փորձում է մատուցել, մենք բոլորս տեսնում ենք, որ իրականում շատ հեռու է խաղաղությունից, ի վերջո խաղաղությունը դա պարտադրված, չգիտեմ, սպառնալիքներով, շանտաժով մատուցվող չի կարող լինել։ Եվ նաև ուզեմ ասել, որ հանրահավաքի ժամանակ մենք պետք է ներկայացնենք մեր այն կարմիր գծերը, որոնք շատ կարևոր են, որպեսզի հանրությունը նույնպես բարձրաձայնի և իր համաձայնությունը ներկայացնի, իսկ կարմիր գծերը հետևյալն են։ Օրինակ, խաղության պայմանագիր կնքելուց առաջ արդյոք այս իշխանությունը նախապայմաններ է առաջ քաշել, որ գերիների հարցը ամբողջությամբ պետք է լուծվի։ Դեռևս նոյեմբերի 9-ին ամրագրված պայմանագրի համաձայնագրի մեջ նշված կետը, որ մինչ օրս արդեն գրեթե մոտ տարի, 2 տարի անցել, մինչ օրս լուծված չի, արդյոք նախապայմանը առաջ է քաշված, արդյոք քաշվեց այն նախապայմանը, որ ադրբեջանական զինված ուժերը պետք է անհապաղ լքեն Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը, և ի վերջո արդյոք նշվում է, որ Արցախը որևէ կերպ ադրբեջանի կազմում չի կարող լինել։ Այս կարևոր կետերն են, որոնց մասին մենք իհարկե պետք է խոսենք, նաև հնարավորություն ենք տալու հանրությանը իրենց տեսակետը, իրենց կարծիքը, իրենց մոտեցումները, միգուցե նաև պահանջները ներկայացնելու և փորձենք համախմբվելով ի վերջո ամեն ինչ անել, որպեսզի ավելի կործանարար վիճակի չգնա մեր պետությունը, մեր պետականությունը, և ի վերջո մենք բոլորս գիտակցեցինք, հասկացանք, որ Արցախը անբաժան է Հայաստանից, և Արցախի հարցը չլուծելով մենք խնդիր ենք ունենում նաև Հայաստանում, և կարծում եմ, որ սպասելիքները համենայն դեպս շատ են, որ լսելով հանրության արձագանքը, նաև շատերը մոտենում են, իրենք են հենց պահանջը ներկայացնում, որ ինչու չեք համախմբվում, ինչու չեք հանրահավաքներ կազմակերպում, կարծում եմ, որ բավականին մեծ հավաք է լինելու, և սպասենք, տեսնենք։